Դիտեք, առաջին ալիք Ամերիկայի հերոստա կոնտենտը։ Բաժանորդագրվեք առաջին ալիք Ամերիկայի YouTube-յան ալիքին։ First Channel America։ UNICEF-ը, Հայաստանի Հանրապետության Առողջապահության Նախարարությունը եւ Հանրային Հեռուստաընկերությունը ներկայացնում են։ Բոլոր մայրերը ցանկանում են, որ իրենց երեխաները ունենան առողջ ատամներ եւ գեղեցիկ ժպիտ։ Իսկ այդ ամենին շատ հաճախ դիմում են, երբ որ երեխան խնդիր է սկսում ունենալ, կարեսիկ է հայտնվում կամ բերանի խորոցում հոտ են նկատում, նոր դիմում են մասնագետի։ Հայրիկը մայրիկը լվանում են իրենց ատամները, եթե փոքր բալիկի մասին է խոսքը, մեծ եղբայրը լվանում է իր ատամները, արդեն փոքրի մոտ այդ հետաքրքրասիրությունը կա բնականաբար, եւ իր մոտ էլ ձևավորում են հենց այդ ատամների խնամքի հիգենան։ Ատամները խնամելը փորձել եմ էլի օրինակ ծառայելով սովորեցնել, հաջողվել է հիմնականում, բացի դա շատ կարևորում եմ հենց կալցիումի առկայությունը երեխաների օրգանիզմում ճիշտ բալանսավորելը, դրա համար սննդակարգին առանձնահատուկ ուշադրություն եմ դարձնում։ Ես կխափեմ, եթե ասեմ, որ անմիջապես երբ ատամները դուրս եկան, մենք հենց այդ օրվանից փորձեցինք ատամները մաքրել, սակայն փոքր տարիքից փորձել եմ զբաղվել երեխայի ատամների խնամքով, ցանկանալով հնարավորինս ուշ ունենալ ատամների խնդիրներ։ Երեխայի ժպիտը ամենաթանկ ու հաճելի բանն է ծնողի համար։ Այն խոսում է ոչ միայն փոքրիկի լավ դրամադրության, այլև առողջության մասին։ Ատամների մասին խոսելիս հաճախ կենտրոնանում ենք էսթետիկ կողմի վրա։ Գուցե այն պատճառով, որ չենք պատկերացնում, թե ատամների առողջությունն ինչ ազդեցություն ունի մեր ողջ օրգանիզմի վրա։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից վերջին տարիներին իրականացված հետազոտություններն ապացուցում են բերանի խորոչի եւ մի շարք քրոնիկ հիվանդությունների ուղիղ կապը։ Մասնավորապես պարադոնթալ հիվանդության եւ շաքարային դիաբետի զարգացման պատճառ կարող է դառնալ տևական ժամանակ չբուժված կարիեսը։ Այնպես որ իսկապես առողջ ատամները առողջության կարևոր ցուցիչ են։ Բարի օր, դուք դիտում եք ծնողական ժողովը։ Հարգելի ծնողներ, շնորհակալ եմ շատ, որ միացել եք մեր այս քննարկմանը։ Այսօր խոսելու ենք երեխաների ատամների առողջության ու խնամքի մասին։ Եկեք գնանք այն ժամանակաշրջան, երբ դուք նկատեցիք առաջին ատամիկը ձեր երեխայի, սա շատ սպասված հուզական պահ է, եւ արդյոք սրան նախորդել են անքուն գիշերներ, ջերմություն, մի խոսքով ինչպես եք նկատել երեխայի առաջին ատամիկը ու ինչպես են ատարել ատամների ծգտման շրջան, Անժելա, խնդրեմ։ Դա մոտավորապես 8.5 ամսականում էր, հա, առաջին ատամիկի հայտնվելը։ Եվ փառք Աստծո, առողջության տեսանկյունից բավականին թեթև ենք տարել առհասարակ ատամների ծկտումը, եւ իհարկե տհաճ ինչ որ քոր տհաճ զգացումներ եղել են, դա չեմ շղտի։ Փորձել ենք դա մեղմել ռետինե փոքրիկ ինչ որ խաղալիքներով, հա, ճիշտն ասած այնքան էլ չեմ սիրում քիմիական ինչ որ հավելումներ ունեցող նյութեր կան, որ հա հիմա օգտագործում են շատերը, թեկուզ եւ միգուցե կան լավ բաղադրիչներով բաներ, բայց այնքան էլ կողմ չեմ այդ տարբերակին լնդերի քորը հանգստացնելու համար, դրա համար փորձել եմ ավելի բնական միջոցներով, հա, հաղթահարել, այսպես ասած, դա։ Եվ կարելի ասել, որ ստացվել է, հաղթահարել ենք, մեծացել ենք եւ ունենք բավականին առողջ ատամներ։ Հրաշալի է։ Մինչ կանցնենք մեր հաջորդ հարցին, կարևոր բան եմ ուզում ձեզ հայտնել։ Մենք ունենք գաղտնի սենյակ, որտեղ այս պահին գտնվում է մասնագետը, ատամնաբույժը, եւ մեկնաբանում է այն, ինչ լսում է այստեղ, եւ պատրաստ եղեք, որ այստեղ մեր հնչեցրած մտքերին պատասխան արձագանք է տալու մասնագետը։ Երեք բալիկների մայր եք, հայարփի, արդյոք սա մի բարդ փուլ է եղել երեխաների համար ու ընդհանրապես ընտանիքի համար, որովհետեւ երբ ծնողները չեն քնում, հետո վատ դրամադրություն ունեն, գնում են աշխատանքի կամ շատ կենտրոնացած են երեխայի այդ շրջանի վրա։ Կարծում եմ, բոլոր մայրիկներն էլ կհաստատեն, որ երեխայի ամեն մի փուլը ունի իր դժվարությունը եւ ամեն մի փուլի հետ շատ կարեւոր է մայրիկի հանգստությունը, ողջ մթնոլորտը եւ ողջ անդամների տրամադրությունը, կախված է, եթե մայրիկը ուրախ է եւ մայրիկը քնել է, հանգստացել է։ Իհարկե դժվարությունները երկրորդի դեպքում էր բավական շատ, ինչու նա միանգամից երկու ատամը միաժամանակ
Ի հայտ եկան ու արչեվի երկու մեծ ատամներն էին։ Գոյություն ունի սխեմա ատամների հերթականությունը, թե ինչպես պետք է սկսվեն, հա, ցկթումը, եւ այսպես առաջինը դա ստորին կտրիչներն են, որից հետո արդեն վերին կտրիչներն են լինում, եւ այդպես հերթականությամբ ամենավերջում ցկթում են 5-րդ ծամող մեծ ատամները։ Ամենացավոտն են դրանք։ Ջերմություն, ինքը չեր ուզում իմ գրկից իջնել, անթատին ձեր կպած, իսկ առաջինն էլ իր խանդի տեսաններով էր արդեն սկսում, բայց հաղթահարեցինք։ Ինձ հետաքրքիր է, թե երբ եք սկսել երեխաների հետ խոսել ատամների խնամքի մասին և երբ եք երեխայի հետ առաջին անգամ իրականացրել ատամի և վերանի խորոչի հիգիենայի պրոցեդուրաներ, խնդրեմ։ Երեխաների հետ սկսել եմ խոսելը ատամները ճիշտ խնամելու մասին այն տարիքում, երբ որ ին կարծիքով արդեն գիտակից են եղել դա հասկանալ, բայց ինքը սկսել եմ խնամել իրենց նոր ցկլտած ատամները դեռ սկզբից։ Դեռ սկզբից մատնոցի նման տես խոզոնակներ կային հագցնում էի մատից վրա, փորձում էի մաքրել ես ինքս։ Հետո երկու տարեկան արդեն փորձում էին իրենց սովորեցնել ոնց բռնել խոզանակը, ոնց մաքրեն, արդեն իրենք էին ինքնուրույն մաքրում էին։ 2-3 տարեկանում երեխան պետք է արդեն լվանա ինքնուրույն, բայց այդ ժամանակ շատ դժվար է նույնիսկ խոզանակը ճիշտ բռնել։ Իսկ երբ երեխան կարողանում է արդեն գրել, այսինքն մենք գրիչ եւ խոզանակը ուղի համատակամ պիտի տանենք, երբ երեխան գրում է, կարող ենք վերահսկել եւ ինքնուրույն խոզանակի իհարկե միշտ թողեք երեխան խոզանակի, որովհետև եւս մեկ հանգամանք է մանր մոտորիկան զարգացնելու համար։ Լուսինե, ինչ հաջողություններ ունի ձեր որդին ատամների մաքրման այս գործընթացում, իրեն դուր է գալիս արդյոք ինքնուրույն մաքրել ատամիկները, երեխաները երբեմն ընդդիմանում են։ Տղաս մեծագույն հաճույքով է լվանում ատամները, նույնիսկ իր համար դա հետաքրքիր խաղ է։ Շատ ճիշտ տարբերակ է խաղի վերածել ատամների լվանալու պրոցեսը, ու հիմա կան բազմաթիվ հետաքրքիր հավելվածներ, մուլտեր, որոնք ոչ վատ ազդեցություն կարող են ունենալ այս կարևոր գործում, կամ կան խաղալիքներ ատամներով, եւ այդպես երեխան կարող է նաեւ խաղալիքներին ատամները լվանա ու ճիշտ կարողանա խոզանակը բռնել ճիշտ հորդումներով լվանալ։ Տեսնելով, որ օրինակ իր մայրիկը կամ հայրիկը լվանում են իրենց ատամները, ինքը միշտ այդպես վազելով գալիս է մոտիկ եւ խնդրում խոզանակը, որ ինքն էլ միանա այդ լվանալու process-ին, ցանկանում է ինքն էլ լվանալ իր ատամները, օրինակ տեսնելով մեզ։ Ես պարագայում ես միշտ խորհուրդ եմ տալիս ունենալ երկու խոզանակ, մեկը մայրիկին, որը կլինի ճիշտ խոզանակ, ճիշտ փոչով, ճիշտ մասմսուկներով, իսկ մյուսը արդեն ամենավառ ու գեղեցիկը, որ կա մեր շուկայում, եւ երեխան իր ձևով փորձի լվանալ։ Ատամների հետ կապված խնդիրները տարբեր փուլերում են իհայտ գալիս երեխայի կյանքի, երբեմն էլ ծնողները ժամանակին չեն նկատում։ Այն հետաքրքիր է, երբ եք ունեցել առաջին խնդիրները ատամների հետ կապված եւ երբ եք այցելել ատամնաբույժի, եթե եղել է նման իրավիճակ։ Խնդրեմ։ Արտահայտիչ իրավիճակ չի եղել, որ ես արդեն մասնագետին դիմեմ, բայց քանի որ 2 տարեկան էր, փորձում էի ամեն դեպքում արդեն իրեն ծանոթացնել եւ մասնագետին, եւ նաեւ ինքս որպես մամա հանգիստ լինեի, որ ամեն ինչ գուցե կամ չէ որ կարես երբեմն նկատելի չէ անզայն աչքով, որ փորձեի հանգիստ լինել, դիմեցին եւ ավելի մեծ խորհրդատվություն ստացա, որը բնականաբար եւ ինֆորմացրեց եւ հանգստացրեց ինձ։ Սխալ կարծիք է, որ մեր հասարակության մեջ արմատացածը սպասում են անպայման լինի խնդիր նոր մոտենան ստոմատոլոգին, որը իհարկե սխալ է։ Երեխան ինչքան փոքր տարիքում է մոտենում, այնքան ավելի հեշտ է ծանոթանալ, ընկերանալ, ծանոթանալ մեր համասարքի հետ, հասկանալ միջավայրում ինչ է կատարվում։ Առաջին այցը ցանկալի է լինի ճանաչողական։ Ուղիղ 3-օր նախապատրաստում էինք իրեն, որ ինքը գնալու է մասնագետի մոտ, որ քանի որ մասնագետը նաև բլոգեր էր, մենք իր edge-ն էինք ցույց տալիս իրեն, այնտեղ որտեղ ինքը պետք է պարկի, ինչ հայելիով են իրեն նայելու, ամենը ցույց էինք տալիս, եւ ինքը կարծես թե այդ ամենը արդեն ճանաչում էր ու գիտեր, երբ որ ներկա էր արդեն։ Իր համար երևի դայլոգնեց, որ ավելի հեշտ ու հաղթահարելի էր։ Գիտեր ինչ է սպասում իրեն, այսինքն գոնե վիզուալ և առարկաներն անգամ սենյակի իրեն արդեն ծանոթ էին վիզուալ։ Շատ լավ։
Անժելա, ինչպես եք նախապատրաստել երեխային ատամնաբույժի այցելության եւ ինչ խնդիրներ եք նկատել նրա մոտ? Երբ որ առաջին անգամ մենք պետք է գնայինք ատամնաբուժի, մոտ 7 տարեկան էր, մինչ այդ իհարկե ես հետևում էի, դե խնամքը ապահովելով պարտադիր ստուգում էի, հա, ժամանակ առ ժամանակ, եւ երբ որ նկատեցի, որ արդեն հիմնական ատամների հետ կապված շտկման կարիք կա, այսինքն արդեն ակնհայտ շտկման կարիք կար, բնականաբար թյուշացրեցինք այցը ատամնաբույժին և տղայիս պատրաստեցինք այսպես, որ հայրիկը ինչպես է գնում իր ընկեր ատամնաբույժի մոտ, բարեբախտաբար ունեինք լավ ընկեր ատամնաբույժ, և դու էլ իր հետ կգնաս, մի հատ կտեսնի, ինքն էլ շատ էր ցանկանում, որ այդ ատամների փոքրիկ թերացումը շտկվեր, ասում էր, հա, ես ուզում եմ, որ պարտադիր գեղեցիկ լինեն իմ ատամները, քան որ խնամքը սկսել էինք շատ լավ ներկայացնել, արդեն գեղեցկության հետևից էինք ընկնում, այսպես ասած, և շատ բարեհաջող ստացվեց, խորհրդատվությունը շատ հաջող էր անցել, իհարկե հետո ինչ-որ պրոցեսներ կային, որ իրեն տհաճություն էին պատճառում, ամեն անգամ երբ որ հարցնում եմ, այս անգամ ինչ արեցին, ասում էր, ինչ-որ զզվելի համով, ինչ-որ բան էր քսում իմ ատամներին, մենք էլ գոտեպնդում էինք կողքից, կարևորը դու ունենալու ես գեղեցիկ ատամներ, ես հասկացա, որ դա արդեն իրեն հույս էր տալիս, այսպես ասած։ Շատ լավ, երեխաների առողջության և խնամքի հետ կապված բազմաթիվ միֆեր ու սխալ պատկերացումներ կան մեր իրականության մեջ և մենք փորձել ենք հավաքագրել դրանք, բայց հետամուտ ենք նաև այդ միֆերը ճշգրտելուն ու պարզաբանելուն, դրա համար դիմել ենք մասնագետի մեկնաբանությանը, այնպես որ հիմա միասին դիտենք, հետո մեր զրույցը կշարունակենք, խնդրեմ։ Եթե չփուշես, հետագայում էլի նույնը դժվարությամբ պետք է կաճեն։ Չէ, կարիք կա բուժելու։ Որքանով գիտեմ, այո։ Չէ, պետք է բուժել միանշանակ։ Նման բան լսել եմ։ Դե դա իհարկե միֆ է, քանի որ յուրաքանչյուր կաթնաթամ ծկտելու պահից անպայման պետք է մաքրել օրը 2-3 անգամ, քանի որ հատկապես կաթնաթամների հետ կապված խնդիրները երեխաների մոտ առաջացնում են բավականին լուրջ բարդություններ։ Առաջին եւ ծկտման ժամանակ մեկ ատամն էլ պետք է մաքրել։ Հիմնականում ջրով, եթե շատ ճուշտ ասես, ինքն իրանք մաքրվի։ Ընդհանրապես կրծքով կերակրելու այդ կապ չունի։ Պետք է մաքրել։ Պետք չի մաքրել ատամները կրծքով, միայն կրծքով կերակրում։ Իհարկե սա միֆ է, քանի որ կրծքով կերակրումը նույնպես դա սնուցման եղանակ է, որը մնալով կաթնատամների վրա նույնպես առաջացնում է նույն պրոցեսները, կարիեսոգեն ֆակտոր է, այսինքն հանդիսանում։ Միանշանակ ոչ։ Իհարկե կսում ենք։ Չէ, չէ։ Առհասարակ չկար, նույնիսկ այդ սառեցնող գելերը չկար էլի։ Ավելի շատ չէ քան, հա, որովհետև ամեն դեպքում ալկոհոլ չարժի էլի։ Չէ, դա հատուկ նյութեր կան։ Ինչ կարծում եմ, այո, ես ինքս փորձել եմ ու օգնել եմ։ Դե սա միֆ է, բնականաբար տատիկներից հնուց եկած կոնյակ են քսում կամ ինչ որ այլ բաներ են քսում, պետք չէ իհարկե, որովհետև դա միայն տեղային ու շատ կարճաժամկետ էֆեկտ կարող է լինել, ատամնաշարը կարող է ծռվել։ Պետք է շուտ գոնե մի տարեկանում արդեն իրեն հերաշտեն սոսկից։ Սոսկան օգտագործում են այն ժամանակ, երբ որ դեռ ատամներ չունեն։ Երևի չէ, չի վնասում։ Հստակ վնասակար ազդեցություն չունի։ Չէ, չի վնասում։ Ատամների ծկտման հետ միաժամանակ ծծակը պետք է վերացնել, քանի որ այոնակ այն կարող է առաջացնել լուրջ դիմացնոտային խնդիրներ երեխայի մոտ։ Շարունակում ենք ծնողական ժողովը և այսօր խոսում ենք երեխայի ատամների առողջության մասին։ Մեր սեղանի շուրջ ևս մեկ աթոռ է ավելացել, իսկ դա նշանակում է, որ հենց հիմա է պահը այստեղ հրավիրելու մասնագետին։ Այսօր մեզ հյուր է եկել մանկական ստոմատոլոգ Գոհար Անտոնյանը։ Համեցեք։ Ողջույն։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ ընդունել եք մեր հրավերը։ Նախ մի փոքր անդրադարձ կատարենք այն ամենին, ինչ լսել եք գաղտնի սենյակից։ Ընդհանուր ձեր տպավորությունը ինչպիսին է մեր ծնողների տեղեկացվածության մասին և այս զրույցի ընթացքի մասին։ Շատ բարի, պիտի ասեմ, որ հաճելիորեն զարմացած եմ, որովհետև ծնողները բոլորը շատ գրագետ մոտեցում ունեին և ես ողջունում եմ ձեզ։ Մենք այսօր պետք է փորձենք գիտելիքների ստուգատես կազմակերպել, մեր նպատակը և մեր ծնողների գիտելիքները ստուգելն է և մեզ դիտողների համար տեղեկատվություն տրամադրել այն հարցերի շուրջ, որ նախապատրաստել ենք այսօր։ Մենք ունենք ցուցանակներ, սիրելի մայրիկներ, երկու տարբերակով, ճիշտ է կամ սխալ է հետևյալ պնդումը։ Ես ընթերցում եմ պնդումը, դուք բարձրացնում եք ցուցանակը,
Այսինքն հասկանում ենք ձեր դիրքորոշումն ու մոտեցումը, հետո բժիշկը պարզաբանում է մեզ, թե ինչպես պետք է վարվել իրականում այդ իրավիճակում։ Եվ այսպես սկսենք խաղը։ Երեխայի առաջին իսկ ատամի ծգտելուն զուգահեռ պետք է սկսել մաքրել ատամները։ Տեսնենք ինչ կարծիքի են մայրիկները։ Համակարծիք են բոլորը։ Ծափեր, բրավո, իհարկե ճիշտ է։ Շատ լավ, շատ կարևոր է, բայց առաջին իսկ ատամի ծգտելուց ոչ թե օգտագործել մածուկ, որը որ այդքան էլ խորտ չի դրվում, սիլիկոններ եւ կարող եք ուղղակի թորած ջուրը, որը եւս ստերիլ է համարվում, փորձեք մաքրել։ Պետք է նշել, որ այս առաջին ատամի մաքրման կուլտուրան ձևավորվում է ամբողջ կյանքի ընթացքում եւ դուք փորձեք երեխային առավոտ եւ երեկո, որքան էլ դա դժվար է, բայց մաքրեք։ Շատ լավ, հաջորդ հարցը ուշադիր եղեք մայրիկներ, երեխաներին ատամնաթել օգտագործել խորհուրդ չի տրվում, այն ավելի շատ վնաս կհասցնի մանկական ատամներին, քան կմաքրի դրանք։ Բոլորը կարծում են, որ սխալ է։ Ես ուղղակի հիացած եմ մեր մայրիկների քաջատեղյակ լինելով։ Այո, դուք ճիշտ եք, ատամները պետք է ատամնաթելով մաքրել, հատկապես ծամող ատամները, եւ երեխաների մոտ կոնտակտը շատ մոտ է, այսինքն երկու ատամները իրար մոտ են գտնվում, հաճախ խոզանակով մենք չենք կարող մաքրել։ Ատամները բուժելու մասին, կաթնատամները բուժելն անիմաստ է, միևնույն է, դրանք պետք է փոխվեն։ Մեծ միֆերից մեկն է։ Այո, սա ամենատարածված միֆն է եւ գոյություն ունեն մանկական ստոմատոլոգներ կամ ատամի փերիներ։ Մենք հատուկ սովորում ենք ձեր երեխաների կաթնատամները բուժելու, առողջ պահելու համար։ Պետք է նշել նաեւ, երբ կաթնատամը չի բուժվում, հաճախ լինում է ավելի մեծ բարդություն, այսինքն ոչ թե կորցնում ենք միայն ատամը, այլ մշտական ատամի սաղմը, որը արդեն իսկ գտնվում է մեր կաթնատամների արմատների տակ, կարող է վնասվել եւ հետագայում երեխան ուղղակիորեն չկարողանա մշտական ատամ ունենալ։ Շատ լավ, շարունակենք։ Ատամների խոզանակը պետք է փոխել տարին 2 անգամ։ Ես կարծում եմ ավելի հաճախ։ Հա։ Դե պնդում այսպեսին է փոխել տարին 2 անգամ, ուրեմն սխալ է։ Մեծահասակների դեպքում է սխալ։ 3 ամիսը մեկ։ Մեծահասակներին գիտեմ, բայց երեխաներին է։ Ես այստեղ ուզում եմ մի շատ կարևոր հավելում անել։ Խոզանակը պետք է փոխելի ոչ միայն 2 ամիսը մեկ, եթե մենք ունենում ենք սուր շրջարարական որոշակի վիրուսներ։ Եթե վերանի խորոչում առկա են ստոմատիտներ կամ այլ հիվանդություններ, խնդրում եմ դրանից հետո եւս փոխեք վերանի մաքրող կարևոր հիգենիկ միջոցը՝ խոզանակը։ Մի հարց էլ ունենք սննդի վերաբերյալ, թթու ըմպելիքներն ու թթու սնունդը կարող են վնասել ատամները։ Երկու տարբերակն էլ կա, տեսնենք իրականությունը որն է։ Իրականում թթուն դա մի քիչ էսպես հակասական կարծիք է, թթուն քաղցր է, որովհետև մեր ատամները ավելի շատ կարող են վնասվել ածխաջրատներից, հացաբուլկեղենից, մակարոնից, երեխաների համար շատ սիրելի կարտոֆիլը եւս կարող է վնաս դնել։ Այստեղ եկեք սովորություն ունենանք, որ որևէ սուր գրգռիչ թվացող կամ թեկուզ քաղցրը շատ չարաշահելուց հետո անպայման երեխային տանք ջուր, որ վերանի խորոչը ողողի։ Եթե ձերքի տակ իհարկե չկա խոզանակ, այս պարագայում կարելի է խոզանակել առանց մածուկի։ Երեխաների ատամները կարող ենք մաքրել օրը 1 անգամ։ Գիտեք, ես կարող եմ այստեղ մի քիչ համաձայնվել, որովհետև երբ ատամը նոր է ծկտում, այսինքն մինչև 1 տարեկան ես հասկանում, թե որքան դժվար է։ Այս տարիքում կարելի է օրը 1 անգամ լվանալ եւ դա ցանկալի է լինել քնելուց առաջ։ Հրաշալի է, ընդհանուր առմամբ բավականին տեղեկացված են մայրիկները, այն էլ ինչ չգիտեինք, ձեր օգնությամբ իմացանք։ Հիմա ուզում ենք ավելին իմանալ, ինչպիսի ձեր ու նշանակություն ունի ատամների առողջությունը երեխայի օրգանիզմի առողջության համար առհասարակ։ Շատ ծավալուն հարց է, պետք է նշեմ, ատամները շատ կարևոր ֆունկցիա ունեն, ոչ միայն էսթետիկ, ոչ միայն ծամողական տրակտն են ապահովում, այլև ատամները ձևավորում են ճիշտ գանգի ոսկրերը եւ մկանային համակարգը։ Եվ այսպես, պատկերացնենք, փոքրիկ ծակուկը մեծանում է եւ ինչ որ մի ատամ բացակայում է։ Ինչը տեղի ունենում է, այդտեղ վստահաբար որոշակի անոմալիա է տեղի ունենում եւ ունենում են կծվածքի խնդիրներ, հա, բացակա ատամի տեղը շատ հաճախ ինչ որ մկանային դեֆեկտ է առաջանում, փոս է առաջանում, խոսքի տրակտն է, երեխան հաճախ դլոշանում է, երբ ֆրոնտալ դիմացի ատամներն են բացակայում կամ նրանք վնասված են, քայքայված են։ Այս առումով շատ կարևոր է ընդհանուր զարգացման գանգի ոսկրի համար։
Եվ այդպես շարունակ, շատ կարևոր է գրագետ մասնագետին դիմել։ Հենց մասնագետին դիմելու մասին եմ ուզում հարցնել, ինչ հաճախականությամբ պետք է գալ մասնագետի մոտ պրոֆիլակտիկ նկատառումներից։ Շատ լավ, եթե մեծահասակներս դիմում ենք տարին 2 անգամ, հա, 6 ամիսը 1, ապա երեխաներին ըստ տարիքի դա կարող է կրճատվել։ Ավելի փոքր տարիքում ցանկալի է 4 ամիսը 1, արդեն իսկ ունենք պլոմբավորած ատամներ, կան կարեսը բուժված ատամներ, կամ նկատում եք, որ երեխայի մոտ շատ ակտիվ է, այսպես կարեսի սուր կարես տեսակն է համարվում, ցանկալի է ավելի շուտ 2 ամիսը 1 դիմել մասնագետին։ Կան արդյոք կանխարգելիչ մեթոդներ, ինչպես եւ երբ կարող ենք կանխել կարիեսը։ Այո, իհարկե կան կանխարգելիչ միջոցներ, մեր օրերում մենք ամեն բան փորձում ենք կանխարգել, առավել եւս առողջ շպիտը։ Կատնատամների տարբերակը դա նաեւ ճիշտ խոզանակի եւ ճիշտ մածուկի ընտրությունը կարող ենք համարել կանխարգելիչ տարբերակ։ Երկրորդը ֆտորացման մեթոդն է, որը ավելի փոքր տարիքի բալիկների համար շատ կարեւոր է, շատ զվարճալի է անցնում։ Նախ պետք է մի հատ հիգենան ապահովել, մաքրել ամբողջ ատամնափարը, որից հետո պատում են հատուկ ռեմթերապիայով, հատուկ այսպես միկրոէլեմենտներով հարուստ տարերով ավելի ամրապնդում են կատամը։ Երկրորդ տարբերակը իմ ամենասիրելի տարբերակն է հերմետիզացիան, որը կարելի է կիրառել թե կատնային կծվածքում եւ թե մշտական ատամների դեպքում։ Ես մի հարց ունեմ, օրինակ արդեն կարիեսով ախտահարված ատամը, եթե երեխան դժվարանում է թույլ տալ, որ բուժեն իրա, հնարավորություն կա ինչ-որ կերպ դանդաղեցնել պրոցեսը։ Կարեսը մենք դիտարկում ենք տարբեր փուլերի, սկսվող կարես, միջին կարես, ավելի խորը դեպքերը իհարկե կարող է նervin հասնել։ Նախ պետք է տարանջատել, թե որ տարբերակն է։ Գիտեք, ցավոք էս բոլոր մեթոդները, որոնք ես թվարկեցի կանխարգելիչ, դրանք առողջ ատամների համար են էֆեկտիվ։ Ձեր տարբերակում կարելի է մասնագետի հետ ինչ-որ մի լուծում ստանալ։ Դա իհարկե կլինի ոչ շատ արդյունավետ, բայց ժամանակը շահելու տարբերակ կարծում եմ կգտնեք։ Եվ օգտվեմ այս առիթից, կարող եմ պատմել նաև ընդհանուր անցկացման տարբերակի մասին, որը ունի բավականին մեծ պահանջարկ մեր օրերում։ Հաճախ երեխաները ոչ մի կերպ չեն թողում աշխատել կամ ցույց ունեմ որոշակի ալերգիաներ, հակացուցումներ եւ մնում է միայն ընդհանուր քնեցման տարբերակով աշխատելը։ Այս մեթոդը ավելի հայտնի է ժողովրդում նարկոզ անունով եւ հաճախ ծնողները վախենում են։ Խուսափում են նարկոզից մտածելով, որ երեխայի առողջությանը կարող է ինչ-որ կերպ ազդել, բայց նախքան ընդհանուր անձգացման անցնելը մենք կատարում ենք բավականին մեծ անամնեզի հավաքում, անալիզներ ենք ստանում, նոր կատարվում է ընդհանուր անձգացման տարբերակով բուժումը։ Այս տարբերակով բուժումը կարելի է կատարել 2, 3 եւ ավելի ատամների պարագայում։ Մայրիկներ, եթե հարցեր ունեք։ Ես ունեմ մի հարց, եթե կարելի է։ Քանի որ տղաս հիմա գտնվում է ատամները փոխելու շրջանում, սեղան ատամներն այս պահին փոխում, շարժվում են ատամները, բայց այդ ընկնելու պրոցեսը երկար է տևում։ Ես դիմում եմ մասնագետին, որպեսզի հեռացնի, ես ճիշտ եմ անում, թե ոչ, թե պետք է թողնենք ինքնուրույն փոխի։ Գիտեք, այստեղ էլ հարցը խիստ ինդիվիդուալ է, բայց կարծում եմ մասնագետին դիմել ամեն պարագայում ճիշտ է։ Տեսեք, հաճախ ատամը երբ չի կարողանում ֆիզիոլոգիան այսպես ատամների արմատների ներծծման պրոցեսը ընթանալ, դա լինում է հիմնական բուժված ատամներին։ Եվ այնուամենայնիվ, եւ չի դուրս եկել, չի շարժվում ատամը, հնարավոր է, որ մշտական ատամը ծկտի մեկ այլ դիրքից, մի քիչ ավելի վեր, մի քիչ ավելի կողք, եւ հետագայում ունենակ օրթոդոնտիկ խնդիր։ Այսինքն ծնողը ճիշտ է վարվում, եթե ճիշտ է վարվում, միանշանակ միջամտության է տանում երեխային։ Մենք իհարկե շատ հարցեր ունենք կապված ատամների առողջության եւ խնամքի հետ, բայց պարզ է, որ յուրաքանչյուր դեպք մասնավոր մեկնաբանություն է պահանջում եւ ճիշտ կլինի, որ ծնողը երեխայի հետ գա հենց մասնագետի կաբինետ եւ հենց մանկական ատամնաբույժի մոտ իր հարցերի պատասխանները ստանալու համար։ Այնուամենայնիվ շնորհակալ եմ շատ, որ ժամանակ գտաք եւ եկաք այսօր մասնակցելու ծնողական ժողովին։ Շնորհակալ եմ։ Առաջին ալիքի եթերում դուք դիտում եք ծնողական ժողովը։ Ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության հիվանդությունների առաջացման պատճառները հավասարապես գենետիկ, միջավայրի պայմաններ եւ ապրելակերպ։ Փորձենք ապրելակերպին անդրադառնալ, այս պարագայում ավելի մասնավորեցնենք սննդակարգ։ Արդյոք հետևում եք սննդակարգին նաեւ ատամների առողջության տեսանկյունից եւ փորձում եք տալ երեխաներին այն սննդատեսակները, որոնք նպաստում են ատամների առողջությանը եւ զերծ պահել երեխաներին վնասակար սննդամթերքից։ Խնդրեմ Աննա։ Առաջի բալիկի ժամանակ
թե երևի բոլոր մայրիկներն են այդպես առաջի բալիկին տենց դողալով են մեծացնում, բացառում էի սպառ քաղցրը։ Իհարկե խնդիր չենք ունեցել առողջական, ատամների հետ կապված լուրջ խնդիրներ չենք ունեցել, բայց երկրորդ բալիկի ժամանակ արդեն այդքան շատ ուշադրություն չէի դարձնում, քաղցր գերավ թե չգերավ, երեխան օգտվում էր քաղցրից, բայց հետո ողողում էին ատամները։ Երկու դեպքում էլ խնդիր չենք ունեցել։ Շատ լավ, մի փոքր կցանկանայի խոսել նաև ատամների հետ կապված հոգեբանական կողմի մասին։ Երբ երեխան փոխում է ատամները, այսինքն կաթնատամը դուրս է գալիս եւ պետք է գա նորը, սա շատ ինչ որ իմաստով սպասված պահ է, նաև հուզական, երեխայի համար երբեմն անհասկանալի, ինչպես եք նախապատրաստել երեխային այն պահին, որ պետք է ատամիկները թափվեն։ Գեղեցիկ հեքիաթի պատմությունը, որը ծանոթ է կարծում եմ բոլոր մայրիկներին, ատամների փերի պատմությունն է հենց, այսինքն երեխային նախապատրաստում ենք, որ հիմնական ատամները պետք է հայտնվեն, սակայն կաթնատամները, որոնք ժամանակավոր էին, այսպես ասած, հեռանում են, նրանց փոխարեն գալիս են հիմնական ատամները։ Եվ իհարկե բարի փերին, ատամների փերին, պարտադիր առաջին ատամիկների հետ քեզ նվեր է բերելու։ Շատ աշխատող տարբերակ է ասեմ, եւ հեքիաթի վերածելով, խաղի վերածելով, ստացվեց կարելի ասել, անցանք այդ փուլը։ Եվ հոգեբանորեն էլ, հա, շատ տրավմաներ, այսպես ասած, չունեցանք։ Այո։ Սիրելի մայրիկներ, մենք այսօր մասնագիտական եւս մեկ խորհրդատվության հնարավորություն ունենք։ Ես պետք է տեղափոխվեմ տաղավարի մյուս հատված, դուք էլ լսելու եք այս զրույցը։ Մենք հրավիրել ենք այսօր տաղավար բժիշկ օրթոդոնտ Իրեն Պարունակյանին։ Համեցեք Իրեն Պարունակյան, ցույց տուք։ Շնորհակալություն, որ ընդունել եք մեր հրավերը։ Ես է շնորհակալ եմ հյուրընկալելու համար։ Բազմաթիվ հարցեր կան ծնողներին հետաքրքրող, որ հենց գտնվում են օրթոդոնտի մասնագիտական տիրույթում։ Եվ պետք է երեխայի ծննդյան ամենավաղ շրջանից արդեն հետամուտ լինենք ատամների առողջությանը, նույնիսկ այն ժամանակ, երբ ատամներ դեռ չունենք։ Դուք արդեն կռահում եք, որ ես ուզում եմ խոսել ծծակների օգտագործումից եւ դրանց վնասների մասին։ Խորուրդ չի տրվում 1 տարեկանից հետո ծծակի կիրառումը, առհասարակ 6 ամսեկանից հետո պետք է փորձել քչացնել ծծակի օգտագործման ժամանակահատվածը, քանի որ կաթնատամների ծկտմանը զուգահեռ արդեն ծծակի կիրառումը կարող է որոշակի ատամնածնոտային խնդիրների առաջացման պատճառ հանդիսանալ։ Երբ եւ որ տարիքում են սովորաբար ի հայտ գալիս օրթոդոնտիկ խնդիրներ, ու վստահ եմ, որ կա նաեւ սահմանված ժամանակահատված պրոֆիլակտիկ առումով բժշկին այցելելու համար։ Պրոֆիլակտիկ այցելությունները ցանկալի է սկսել 4-ից 5 տարեկան հասակից սկսված, քանի որ արդեն ձևավորված է կաթնատամային կծվածքը եւ օրթոդոնտիկ կողմից որոշակի գնահատականներ, հա, որպիսի տրվի ծնոտների զարգացման աստիճանին, ինչ վերաբերում է բուն օրթոդոնտիկ բուժում, երբ կարելի է սկսել 6-7 տարեկանում, արդեն հա խառը կծվածքի փուլում, երբ որ ունենք կմախքային անոմալաներ, ատամնածնոտային համակարգի զարգացման արատներ, գոյություն են բազմատեսակ օրթոդոնտիկ սարքեր, հա տարբեր կառուցվածքի ազդեցության բնույթի, որն ընտրվում է հենց օրթոդոնտի կողմից իրականացնելուց հետո որոշակի հետազոտություններ, այդ հետազոտությունների հիման վրա, եւ արդեն այդ սարքերի միջոցով մենք նպաստում ենք ատամնածնոտային համակարգի բնականոն աճին եւ ճիշտ զարգացմանը, ինչպես նաեւ ատամների, մշտական ատամների իրենց տեղում ճիշտ ծկտմանը։ Բրեկետները երբեմն երեխայի համար հոգեբանական բարդութավորման խնդիր են լինում, ինչպես է բժիշկը բացատրում, որ դա ժամանակավոր է, եւ ինչպես ծնողը կարող է երեխային օգնել չվախենալ, չսարսափել եւ չկոմպլեքսավորվել։ Ծնող ինչ վերաբերում է ծնողներին, ծնողները արդեն երբ որ բերում են երեխային օրթոդոնտի մոտ, նախ սկզբում, հա, ինչպես մանկական ստոմատոլոգի պարագայում, մեր պարագայում եւս երկարատև զրույց ենք ունենում երեխայի հետ, փոքր տարիքի երեխաների հետ էլի ամեն ինչ փորձում ենք խաղային կերպով իրենց բացատրել, բայց կարող եմ նշել, որ այդ կարծրատիպերն են կոտրվել, եւ ես չի ասի, որ երեխաները շատ կաշկանդվում են այդ բրեկետ
կրելուց անգամ շատ երեխաներ կան, որ երբ որ ապարատներով հա այդ բուժման էտապում են, միշտ այնց անհամբեր հարցնում են, լավիս երբ ա գալու մեր բրեկետների տեղադրման ժամանակը, որտեվ այո, որովհետև այդ էլաստիկները աղջիկների կողմից շատ սիրելի, ասենք իրանք ոգևորված ամենայցին, հա, երբ որ պետք է իրականացնել ակտիվացիան, գալիս են, որ փոխեն, արդեն գույները ընտրած։ Շատ լավ, շնորհակալ եմ բժիշկ, շատ օգտակար էր այն տեղեկատվությունը, որ այսօր տրամադրեցիք մեզ։ Եվս մեկ անգամ ծնողների ուշադրությունը հրավիրենք առայն, որ պետք է ժամանակին բացահայտել նաև օրթոդոնտիկ խնդիրները եւ այցելել մասնագետին բուժումը ճիշտ ժամանակին կազմակերպելու համար։ Շնորհակալ եմ շատ ձեր ժամանակի համար։ Ինչպես տրամադրել երեխային հաղթահարել վախը եւ ինչպես կազմակերպել արդյունավետ ու անվախ այցելություն ատամնաբուժին։ Այս հարցի պատասխանները մեր հաջորդ տեսանյութում են։ 5-ամյա Տիգրանն արդեն վստահ ու համարձակ այցելում է իր սիրելի ատամնաբուժին։ Սակայն առաջին այցելությունն այսպիսին չէր։ Թեև միջավայրը տրամադրող էր, սակայն սպիտակ խալաթով մարդիկ վախեցրել էին փոքրիկին։ Երևի ես սկզնական փուլում իրան ուղակի սխալ էի նախապատրաստել։ Տղաս վախեցավ, հետո չթողեց բուժումը մինչև վերջ ավարտենք, ստիպված եղա ինչ-որ ձևով պարգևատրել, ինչ-որ նվերներ խոստանամ, որ թողնի ավարտենք։ Առաջի փորձը շատ անհաջող անցավ։ Նախ մայրիկին ասացին դուրս գա։ Երևի իմ բացակայությունը, չգիտեմ, ինչ-որ վախ իր մեջ արտնացրեց։ Երեխաների ատամնաբույժից վախենալու հիմքում տարբեր պատճառներ կան. ծնողների ազդեցություն, բժշկի սխալ մոտեցում, վատ փորձ եւ անգամ մուլտեր ու հոլովակներ, որտեղ բժիշկները ներկայացված են իբրև սարսափազդու կերպարներ։ Այս վախերը հաղթահարելու համար Տիգրանի ծնողները որոշեցին փոխել ատամնաբույժին։ Տանը մի զրուցեցինք, խոսեցինք եւ ես եւ հայրիկը բացատրեցինք, ինչի համար է ուրենք գնում։ Մեր երկրորդ ատամնաբուժը արդեն ինքը մոտեցումը շատ լավ էր, շատ ճիշտ էր։ Մոտեցավ, սկսեց զրուցել, խաղալիք ուներ ձեռքին, խաղալիքով խաղաց, այսինքն վստահություն ոնց որ ձեռք բերեց բալիկիս մոտ։ Եթե երեխան առաջին անգամ պետք է այցելի ատամնաբուժարան, ապա ծնողի դիրքորոշումները այստեղ շատ կարևոր են եւ ինչպես է տրամադրում երեխային այդ պրոցեսին։ Այսինքն առաջին հերթին ծնողը կարող է ուղակի տանը որոշակի դերային խաղ կազմակերպել, մոդելավորել իրավիճակ, որ երեխան պատկերացնի, թե իրեն ինչ է սպասվում ատամնաբուժարան այցելելուց։ Այսինքն մտնում է սենյակ, նստում է բազկաթոռին, բացում է բերանը եւ այլն, եւ մայրիկի հետ ատամնաբուժի դեր են կատարում եւ այցելուի։ Մասնագետը կարևորում է, որ երեխայի առաջին այցը լինի ոչ թե բուժման, այլ բուժշկին ու միջավայրին ծանոթանալու նպատակով։ Շատ կարևոր է, որ ծնողները չասեն երեխային, որ մի վախեցիր, այնտեղ ոչ չի ցավելու, բուժիշկը վատը չէ եւ այլն, որովհետեւ առաջին անգամ ատամնաբուժարան գնացող երեխան առանձնապես չի էլ մտածում վախենալու մասին, բայց երբ որ ծնողը նման բաներ է ասում, երեխայի մոտ արդեն որոշակի մտքեր են առաջանում, որ հնարավոր է այնտեղ ցավի, հնարավոր է բուժիշկը լավը չլինի եւ այլն։ Հոգեբանը հիշեցնում է նաեւ ատամնաբուժարանի ընտրության կարևորության մասին։ Մանկական միջավայր, խաղերի ու զվարճանքի միջոցով բժշկի հետ ծանոթություն եւ երեխա ատամնաբույժ ամուր դաշինքը երաշխավորված է։ Եվ այսպես այս խոնով պետք է ամփոփենք այսօրվա մեր ծնողական ժողովը։ Ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ մասնակցության համար եւ հրաժեշտ եմ տալիս առողջություն ձեզ, ձեր երեխաներին եւ ձեր ընտանիքի մյուս անդամներին։ Շնորհակալություն։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության հետազոտություններն ապացուցում են, որ բերանի խորոչի խնդիրները ուղիղ ազդեցություն կարող են ունենալ գլխուղեղի, սրտի, թոքերի քրոնիկ հիվանդությունների առաջացման վրա։ Ոսկե կանոն է, պետք չէ առաջին այցը հետաձգել, մինչև կառաջանան խնդիրներ, հատկապես ցավային զգացողություններ։ Այլապես ստոմատոլոգին այցելելը երեխան կասոցացնի բացասական էմոցիաների եւ վախի հետ, ինչն ավելորդ սթրես է թե երեխայի, թե ծնողի համար։ Այսօրվա մեր ծնողական ժողովն ավարտված է, կարծում եմ որոշ կարևոր նշումներ արեցիք ձեր ծնողավարման մատյանում։ Իսկ քնելուց առաջ չմոռանաք մաքուր ատամներով անկողին ուղարկել ձեր փոքրիկին։ Ձեր երեխայի գեղեցիկ ժպիտը պարբերաբար կհիշեցնի, որ ծնողավարման մեջ ճիշտ ճանապարհին եք։ Դուք դիտում էիք ծնողական ժողովը, կհանդիպենք ճիշտ մեկ շաբաթից։Դիտեք առաջին ալիք Ամերիկայի հերոստա կոնտենտը։ Բաժանորդագրվեք առաջին ալիք Ամերիկայի YouTube-յան ալիքին
First Channel America.